Ցեղասպանության հանցագործության դեմ միջազգային ֆորումը Հայաստանը դարձրեց ցեղասպանությունները դատապարտելու եւ կանխարգելելու գործում առաջամարտիկ։ Մինչեւ այդ, մեկնարկած միջոցառումները ցույց են տալիս, որ հայոց ցեղասպանության դեմ պայքարի գործում հետդարձի ճանապարհ չկա։ Հենց այդ նպատակով այս տարվա մարտի 10-ին մեկնարկեց 100 կյանք գլոբալ նախաձեռնությունը Հոլիվուդի Օսկարակիր դերասան Ջորջ Քլունիի մասնակցությամբ։ Պատիվուն եմ միանալու 100 կյանք նախաձեռնությանը, քանի որ իմ Not on Our Watch հիմնադրամի եւ այս ծրագրի նպատակներն ընդհանուր են, երկուսն էլ ձգտում են աշխարհի ուշադրությունը հավելել ցեղասպանության թողած ազդեցության վրա։ Գյուղապար այդ 100 կյանքի պատմություններն են, որ ցույց տա, որ շնորհիվ ինչ-որ մարդկանց, որ 100 տարի առաջ ինչ-որ ձեւ օգնել են, այսօր հաջողության հասած հայերը տարբեր երկրներից ամենջանում են, որ իրանց երկրները, որտեղ իրանք ապրում են, այդ երկրները զարգանան։ Գործարարներ եւ բարերարներ Ռուբեն Վարդանյանի, Նուբար Աֆեյանի եւ Նյու Յորքի Քարնեգի հիմնադրամի նախագահ Վարդան Գրեգորյանի համատեղ նախագիծը 3 բաղադրիչ ունի. դասեր քաղել անցյալից, անդրադառնալ ներկային, կերտել ավելի լավ ապագա։ My grandparents perished during Իմ պապն ու տատը հայոց ցեղասպանության զոհեր են։ Ոչինչ չգիտեմ նրանց մասին։ Ես Վարդան Մելքոնյանն եմ։ Հենց մարտին նախագծի մեկնարկից անմիջապես հետո միանգամից գործարկվեցին մի քանի լեզվով կայքեր, որոնք անհատներից հավաքում են ցեղասպանության տարիներին փրկվածների պատմությունները։ Մինչև այս պահը աշխարհի տարբեր ծայրերում 400-ից ավելի փրկվածների պատմությունը ներբեռնվել համակարգ։ Փորձում են գտնել փաստաթղթեր, որոնք հավաստիացնեն այդ պատմությունը, գտնել այդ մարդկանց անունները ժամանակի փաստաթղթերում։ Պատմաբան Արարատ Միրզոյանին ցեղասպանության պատմություններով զարմացնելը բարդ է, բայց ամեն պատմությունն ուսումնասիրելիս նա ցեղասպանության մի նոր մանրամասն է հայտնաբերում։ Պատմությունները բազմազան են, երբեմն չափազանցություններով, բայց արխիվային փաստաթղթերի հետ համեմատելով հնարավոր է դառնում ամբողջացնել նյութը։ Այն դետալները, այն մանրամասները, այն հանգամանքները, որոնք ներկայացվում են պատմություններում, իրոք շատերը տասնյակներ հավատացեք, յուրաք այդ տասնյակներից յուրաքանչյուրը մի բեսթսելլեր հոլիվուդյան ֆիլմ կարող է դառնալ։ Բացի անհատական պատմություններից, պատմաբանների անկախ փորձագիտական հանձնաժողովը ուսումնասիրում ու ներկայացնում է ցեղասպանությունից փրկված ու աշխարհը փոխած 100 հայերի պատմությունները։ Անպայման ճշգրտվում է խմբի կողմից ամեն գրության հավաստիությունը, իհարկե համեմատվում են, իհարկե ճշտվում են հավաստիությունները, անձինք, տեղը, ժամանակը, իհարկե։ Դրանից հետո նոր է փորձագիտական խումբը տալիս եզրակացություն տա հանձնելու 100 կյանք ծրագրի։ Անհատական ու ընտրված պատմությունները հրապարակվում են 100 կյանքի կայքում։ Բացի հայերենից, կայքը բովանդակությունն առաջարկում է անգլերենով, ֆրանսերենով, ռուսերենով եւ իսպաներենով։ Բովանդակությունը երբեմն տարբերվում է, հիմնականում երկրի ու լեզվի առանձնահատկությունները հաշվի առնելով։ Վագն Հայրապետյանի պատմությունն է ամենաշատը այցելություն ունեցել, որտեվ կարող եմ դարել ասեմ, ուղղակի նկարները շատ են, Վագն Հայրապետյանի պապիկը շատ լավ պապիկ է եղել եւ ինքը որ երկրում եղել է նկար ունի, այդպես է հաջողացրել է ինքը եւ այդ բոլոր նկարները մակագրել է։ 100 կյանք նախագծի մյուս բաղադրիչը արխիվների թվայնացումն է։ Առաջիկայում նախագիծը կթվայնացնի ցեղասպանության վերաբերող միլիոնավոր փաստաթղթեր։ Պատմաբանների խորհրդի անդամների շատերը, որոնք աշխատել են այս արխիվներում եւ այդ արխիվների հիմնական ուսումնասիրողներից մեկն են եւ տպագրողներից մեկն են, նրանք ցիրով մեծ տրամադրեցին այդ արխիվային նյութերը, որոնց հիման վրա մենք ստեղծենք երևի հայոց ցեղասպանության արխիվային ամենամեծ բազաներից մեկը։ 100 կյանքի մյուս նպատակն է կանխարգելել ցեղասպանությունները, Ավրորա մրցանակ շնորելով նրանց, ովքեր իրենց կյանքը վտանգելով փրկել են մարդկանց մեծ զանգվածների։ Ավրորան 20-րդ դարի առաջին ցեղասպանությունից փրկված հայ աղջիկ էր, որը աշխարհին պատմեց իր եւ հայ ժողովրդի պատմությունը։ In 1915 1915 թվականին Ավրորա Մարդիգանյանի կյանքը ընդմիշտ փոխվեց։ Այդ օրը Սիրիայի անապատներից մեկում Օսմանյան զինվորները մի խումբ հայ աղջիկների էին խաչելու։ 16 խաչ բարձրացվեց, Ավրորան 17-րդն էր։
Ավրորա մրցանակաբաշխության հաղթողին կփոխանցվի $1,000,000, որն այդ գումարն ամբողջովին կփոխանցի մարդասիրական գործունեություն իրականացնող որևէ կազմակերպության իր նախընտրությամբ։ Առաջին Ավրորա մրցանակը կհանձնվի Երևանում 2016 թվականին, այն կհանձնի Օսկարակիր դերասան Ջորջ Քլունին։ Մենք շատ ուրախ ենք, որ Ջորջ Քլունին ընդունեց այդ առաջարկությունը, որպեսզի շնորհվի այդ մրցանակը, եւ մենք հույսով ենք, որ այդ մրցանակը կդառնա Նոբելյան խաղաղության մրցանակի պես նշանակալից մրցանակ աշխարհում։ Հարյուր կյանք նախաձեռնությունը, որպես երախտագիտության նշան, շնորհակալության կրթաթոշակ կտրամադրի մերձավոր արևելքի 100 ոչ հայ ուսանողների, որոնք կկարողանան սովորել Դիլիջանի միջազգային դպրոցում։ Ընդհանուր առմամբ Հարյուր կյանք նախագիծը իր գործունեությամբ ընդգծում է, որ 100-երորդ տարելիցով հայոց ցեղասպանության էջը չի փակվում։ Ամեն ինչ նոր է սկսվում։